Հրաձգության այս տեսակը ի հայտ է եկել 50-ականներին։ Իր դինամիկության շնորհիվ արագ տարածում է գտել ամբողջ աշխարհում, եւ քանի որ այն ընդգրկել էր բոլոր մայրցամաքները, սպորտաձևի զարգացման եւ կանոնակարգման հարցերով զբաղվող կառույցի ստեղծումը դարձել էր ժամանակի հրամայական։ Հենց այդ նպատակով 1976 թվականի մայիսին նվիրյալների մի խումբ Միսուրի նահանգի Կոլումբիա քաղաքում անցկացրեց կոնֆերանս, որի ընթացքում էլ ստեղծվեց Պրակտիկ Հրաձգության Միջազգային Կոնֆեդերացիան։ Կոնֆերանսին մասնակցում էին 40 ներկայացուցիչներ ամբողջ աշխարից, և գնդապետ Ջեֆ Կուպերը ղեկավարում էր կոնֆերանսը։ Հենց նա էլ ընտրվեց Պրակտիկ Հրաձգության Միջազգային Ֆեդերացիայի առաջին նախագահ։ Կոնֆերանսի հիմնական նպատակն էր սահմանել սպորտաձևի զարգացման ուղիները, ստեղծել պայմաններ այդ զարգացմանը նպաստելու համար։ Ընդունվեց կոնֆեդերացիայի կանոնադրությունը, ըստ որի բոլոր երկրներն իրավունք են ստանում ունենալ սեփական ֆեդերացիաները, բայց Պրակտիկ Հրաձգության Միջազգային Կոնֆեդերացիայի հովանու ներքո, որն էլ համարվում է այս մարզաձևի կենտրոնական մարմինը, սահմանվեցին մրցումների անցկացման, զենք գործածելու անվտանգության կանոնները, բայց այս ամենի հետ մեկտեղ ուժը, արագությունը և դիպուկությունը, որպես հավասարազոր տարրեր, դարձան այն երեք կարևոր սկզբունքները, որոնք հրաձգության այս տեսակը դարձրեցին անկրկնելի, հետաքրքիր ու դինամիկ։ Այս սկզբունքների հիման վրա էլ որոշվեց նշանաբանը «Diligentia vis celeritas», որը թարգմանաբար նշանակում է հզորություն, արագություն և դիպուկություն։ Այսօր Պրակտիկ Հրաձգության Միջազգային Կոնֆեդերացիայի հովանու ներքո ֆեդերացիաներ են գործում ավելի քան 100 երկրներում, Արգենտինայից մինչև Զիմբաբվե, որոնք անվանվում են IPSC տարածաշրջաններ։ 2012 թվականին Հայաստանը համալրեց այդ երկրների ցանկը, ինչը կարելի ասել շատ կարևոր իրադարձություն է հայերիս համար։ Վերջապես, ինչ է IPSC-ն։ Սա ամենադինամիկ, ամենաբարդ, ամենաարագ զարգացող հրաձգային մարզաձևերից մեկն է աշխարհում։ Այս տիպի հրաձգությունը ներառում է շատ տարբեր ասպեկտներ, որոնք չեն ընդգրկում այլ հրաձգային դիսցիպլիններ։ Դրանցից հիմնականներն են հրաձիգի ոչ ստատիկ դիրքը, շարժվող թիրախները, բազմակի թիրախները մեկ մրցման ընթացքում, այս սպորտաձևը հրապուրում է շատերին, քանի որ կրակի վարման ուղությունները շատ բազմազան են ու դրանք անընդհատ կարող են փոփոխվել։ Բացի այդ, ամեն անգամ առաջարկվում է այլ ուղություն, որոնց պահանջները ավելի են խստանում, ինչն էլ մրցակիցներին ստիպում է բարելավել իրենց հմտությունները։
Երևի այս ամենը արդեն հետաքրքրեց ձեզ ու ձեզ մոտ հարց առաջացավ. Կարող եմ արդյոք սկսել զբաղվել այս մարզաձևով? Դե իհարկե, այստեղ անցկացվող դասընթացներին մասնակցելով դուք կարճ ժամանակում կտիրապետեք զենքի հետ վարվելու նվազագույն կանոններին և արդեն առաջին մի քանի պարապմունքների ընթացքում կկարողանաք խոցել թիրախներ։ Առավել հաստատում փորձ ձեռք բերելուց հետո կարող եք նույնիսկ մասնակցել մրցաշարերին, եթե իհարկե դառնաք Հայաստանի պրակտիկ հրաձգության ֆեդերացիայի անդամ։ Դրա համար պետք է ուղղակի լրացնել հայտ, իսկ IPSC-ի կանոնների մասին չմոռանաք։ Իսկ ինչ կարժեն այս ամենը։ Գործնականում ոչ մի սահմանափակում չկա այն գումարի համար, թե որքան դուք կծախսեք։ Նույնիսկ եթե չունեք համապատասխան սարքավորումներ, ամենևին էլ հոգ չէ։ Ձեզ կտրամադրեմ բոլոր անհրաժեշտ իրերը և ամենակարևորը զենք, որը կդառնա ձեր անփոխարինելի ընկերը և որին դուք միգուցե սիրահարվեք։ Եվ այդ ժամանակ կփորձեք ձեր ընկերներին հաղորդակից դարձնել ձեր նոր հոբբիին, ինչի մասին նույնպես ֆեդերացիայի ղեկավարությունը հոգ է տարել։ Կառուցելով հարմարավետ և հագեցած լսարաններ, ինչպես նաև լազերային տիր, որը արագության և ռեակցիայի զարգացման լավագույն միջոցներից մեկն է։ Դասընթացների ընթացքում դուք կսովորեք ճիշտ և անվտանգ վարվել ինչպես ատրճանակների, այնպես էլ ողորկապող ու ակոսավոր զենքերի տեսակների հետ։ Այս ամենը երևի թե չունենար իր հմայքը, եթե չլինեին մրցություններն ու մրցաշարերը։ Պրակտիկ հրաձգության միջազգային կոնֆեդերացիան խրախուսում է այնպիսի մրցությունների անցկացում, որտեղ հիմնական սկզբունքներն են հզորությունը, արագությունը և դիպուկությունը, բայց ամեն դեպքում դրանց հիմքը մարտական զենքի նաև անվտանգ օգտագործումն է։ Այդպիսի մրցություններին մասնակցելը զարգացնում է բարձր ապահովություն և պրոֆեսիոնալիզմ, ինչպես նաև սա հանգիստ անցկացնելու հիանալի միջոց է։ Մենք նշեցինք, որ շատ կարևոր է պրակտիկ հրաձգության ֆեդերացիայի ստեղծումը Հայաստանում։ Իսկ ինչու՞, համաձայնեք, մեր քաղաքացիների անվտանգությունն ապահովող կառույցների ծառայողներին մշտապես բարձր մարտական պատրաստվածության մեջ պահելը։ Առանց մարտական հրաձգության բազմազան թիրախների ու վարժությունների հնարավոր չէ։ Ուստի ֆեդերացիայի հրաձգարաններում մշտական վարժանքներ են անցկացնում ազգային անվտանգության, ոստիկանության, ինչպես նաև բանակի որոշ ստորաբաժանումների ծառայողներ, օր-օրի ավելացնելով իրենց հմտությունները հրազենին վարժ տիրապետելու գործում։ Իհարկե հույս ունենք, որ նրանց հմտությունները գործնականում կիրառելու անհրաժեշտություն չի առաջանա։ Զենքերը, որոնցով մարզիկները մասնակցում են մրցույթներին, ունեն իրենց կարգերը։ Այդ բաժանումը կախված է հզորության գործոնից, փամփուշտի պարամետրերից, հրազենի չափերից, ձգանկաշելու ուժից, նշան բռնելու սարքավորումներից ու մի շարք այլ գործոններից։ Այսպես, ատրճանակի համար կարգերը հետևյալն են. բաց, ստանդարտ, դասական, սերիական և ատրճանակի կարգեր։ Իսկ ողորկապող զենքերը կարգերի են բաժանվում այս կերպ. բաց, ձևափոխված, ստանդարտ և պոմպային։ Հզորության նվազագույն գործակիցը, որ թույլ է տալիս տվյալ զենքը ներառել որոշակի կարգում, կոչվում է մինոր, իսկ տվյալ կարգում առավել բարձր միավորներ վաստակելու նվազագույն գործակիցը կոչվում է մաժոր։ Այնպես որ, որքան բարձր է հզորության գործակիցը, այնքան հաղթելու ձեր շանսերը ավելի մեծ կլինեն։ Յուրաքանչյուր կարգ ունի իրեն հատուկ պայմանները, որոնց մասին ավելի մանրամասն տեղեկություն ստանալու համար կարող եք այցելել Հայաստանի պրակտիկ հրաձգության ֆեդերացիայի պաշտոնական կայք ipsc.armenia.com հասցեով։ Այս մարզաձևի մեջ կիրառվում են մի քանի տեսակ թիրախներ, ստանդարտ թղթե թիրախներ, շարժվող թղթե թիրախներ, ընկնող մետաղյա թիրախներ, ընկնող մետաղյա շրջանաձև կամ քառակուսի ափսեներ։ Հրաձգարաններում, որտեղ անց են կացվում մրցությունները, կրակելու համար նախատեսված հեռավորությունը մինչև 45 մետր է, սակայն հազվադեպ այն 45 մետրից ավելին է լինում։ Հրաձգությունն իրականացվում է 3 տեսակի զենքերից, առաջինը ատրճանակներն են, սրանց տրամաչափը կարող է լինել 9 և ավելի միլիմետր։ Երկրորդ տեսակը ողորկափող կիսավտոմատ հրացանն է, իսկ երրորդ տեսակը կարաբինը։
Քանի որ մրցաշարերին թույլ է տրվում մասնակցել միայն 9 եւ ավելի մմ տրամաչափի ատրճանակներով կամ հրացաններով, 45 մետրից տիրախը խոցելը այնքան էլ հեշտ առաջադրանք չէ, ինչպես կարող է թվալ շատերին։ Հենց այդ նվազագույն հզորությունն էլ արտահայտում է մարզաձևի առանձնահատկությունները, խոշոր տրամաչափի, հետևաբար հզոր զենքով ավելի դժվար է նշան բռնել, հատկապես եթե հրաձիգը աշխատում է հնարավորինս ավելի արագ շարժվել։ Ինչու արագ, չէ որ ժամանակը նույնպես կարևոր ցուցանիշ է։ Արդյունքները հաշվարկելիս միավորները բաժանվում են ժամանակի վրա, իսկ որպեսզի մարզիկի հմտությունները հնարավոր լինի ավելի լավ պատկերացնել, նրա համար ստեղծվում են տարատեսակ խոչընդոտներ ու արգելքներ, ինչպես նաև օգտագործվում են տարբեր թիրախներ, ընդ որում կարող են լինել և տուգանային թիրախներ, որոնք խոցելու դեպքում մարզիկից միավորներ կհանվեն։ Հանդիսատեսին կարծում ենք դուր կգայիս լարված մթնոլորտը։ Մթնոլորտը լարվածության մեջ կարող է պահել մեկ հանգամանք ևս։ Որոշ մրցությունների ժամանակ վարժությունների մասին նախնական տեղեկություններ չեն հաղորդվում մարզիկներին։ Ոչ ոք չգիտե, թե ինչ կարող է լինել։ Այսպիսին է մրցաշարերի էությունը։ Ինչպես են կազմակերպվում մրցաշարերը։ Մրցաշարն իրենից ներկայացնում է հատուկ խաղ, որի վարժությունները, որոնք իդեպ 3-ից պակաս չպետք է լինեն, կատարվում են միևնույն հրազենի միջոցով, բայց եթե խաղերի անցկացման համար կիրառվում են տարբեր հրազեններ, այդ մրցաշարերն անվանվում են մեծ։ Ավելի ընդգրկուն է լիգան։ Սա ևս մրցաշարի մի տեսակ է, որն անցկացվում է տարբեր ժամանակահատվածներում և տարբեր վայրերում։ Մրցաշարերին մասնակցության սեռային կամ տարիքային սահմանափակումներ չկան։ Պարզապես կախված նրանից, թե ինչ տիպի զենք սարքավորում եք ընտրել, ըստ այդմ էլ որոշվում է, թե ինչ կարգում եք մասնակցում մրցաշարին։ Բացի կարգերից նաև առանձնացվում են 4 դասեր։ Լեդի, որտեղ ընդգրկում են իգական սեռի ներկայացուցիչները, պատանիների, մինչև 21 տարեկաններ, վետերանների, 21-ից 60 տարեկաններ և սուպեր վետերաններ, 60-ից բարձր տարիքի անձինք։ Դե իսկ ինչ մրցույթ առանց հաղթողի։ Ինչպես այլ մարզաձևերում, պրակտիկ հրաձգության մեջ նույնպես յուրաքանչյուր մարզիկ ձգտում է հասնել հաղթողի կոչման։ Հաղթողը որոշվում է խաղի վարժությունների ընթացքում հրաձիգի վաստակած միավորներով, այնպես որ ձգտումը հավաքել հնարավորինս բարձր միավորներ բնական երևույթ է։ Պրակտիկ հրաձգության մեջ բարձրագույն նվաճում է համարվում դառնալ պրակտիկ հրաձգության միջազգային կոնֆեդերացիայի չեմպիոն։ Մի շատ կարևոր հանգամանք ևս, մեր արագ փոփոխվող աշխարհում ինչ ասես, որ չի կարող պատահել։ Մանավանդ ոչ պատերազմի, ոչ խաղաղության մեջ գտնվող մեր տարածաշրջանում և հատկապես հայերիս համար։ Չմոռանանք, օտարները մեզ տիրելու համար միշտ մեր տներից հեռացրել են մեր կռվող ուժը։ Ուստի զենքին հմուտ տիրապետելը երբեք էլ ավելորդ չէ։